Իսպանիայի վարչապետ Սանչեսը հայտարարել է, որ կառավարությունը քննարկում է մայիսի կեսերից կարանտինը մեղմելու հնարավորությունը։ Գործընթացը լինելու է փուլային ու դանդաղ։ Երկրում արդեն մի շարք սահմանափակումներ են հանվել։ Արդեն այս կիրակիից մինչև 14 տարեկաններին կթույլատրվի դուրս գալ զբոսանքի մեծերի հետ։ Մինչև այժմ երեխաներին արգելված էր դուրս գալ փողոց։ Իսպանիան կորոնավարակակիրների թվով Եվրոպայում առաջինն է, մահերով զիջում է Իտալիային։ Այդ երկրում խիստ կարանտինի անցել են մարտի 14-ից։ Ֆրանսիայում արդեն մի քանի օր է անկարգություններ են։ Փարիզի հյուսիսում ոստիկանների հետ բախումներ են եղել։ Մայրաքաղաքի աղքատ շրջանում բողոքում են, որ պետության օգնությունը անգործ մնացած մարդկանց չի հերիքում։ Ֆրանսիայում նաև լավ նորություններ կան։ Վարակակիրների թիվը հիվանդանոցների ինտենսիվ թերապիայի բաժանմունքներում 13-րդ օրն անընդմեջ նվազում է։ Համաճարակի բռնկումից ի վեր Ֆրանսիայում կորոնավիրուսից մոտ 22,000 մարդ է մահացել։ Իտալիայի իշխանությունները առաջիկա 2 օրվա ընթացքում կներկայացնեն կարանտինային ռեժիմից երկիրը դուրս բերելու ծրագիրը։ Վարչապետ Ջուզեպե Կոնտեի խոսքով բնականոն կյանքին վերադարձը կլինի բժիշկների ու գիտնականների հետ համաձայնեցված։ Իտալիայում կարանտինային թույլատրություններ են սպասվում մայիսի 4-ից։ Նոր վարակվածների թիվը նվազում է, շարունակում են ավելանալ մահերը։ Եվրոպայում մահվան ամենաբարձր թիվն Իտալիայից է՝ մոտ 26,000 մարդ։ Մեծ Բրիտանիայում մահերի թիվը մոտենում է 20,000-ի, վարակվածները 140,000 են։ Պաշտոնական թվերի մեջ չեն ներառվել մարդիկ, որոնք կորոնավիրուսից մահացել են սեփական տներում, ծերանոցներում, փակհաստատություններում։ Բրիտանիայի առողջապահության նախարար Մեթյու Հենկոկը նշել է, որ այս պահին Մեծ Բրիտանիան գտնվում է համաճարակի պիկին։ Լիլիթ Մուրադյան, Հայլուր։